տառային արտահայտություն։ Այնպիսի գրառումը, որում թվերից, թվաբանական գործողությունների նշաններից և փակագծերից բացի օգտագործվում են նաև տառեր, կոչվում է տառային արտահայտություն։ Օրինակ՝ Ա գումարած 5, 7-ից հանած B, 27-ը բաժանած B-ի, 3 անգամ B գումարած C, Ա գումարած B հանած 2 անգամ C գրառումները տառային արտահայտություններ են։ Եթե տառային արտահայտության մեջ տառերի փոխարեն տեղադրենք թվեր, ապա կստանանք թվային արտահայտություն։ Հետագայում բազմապատկման նշանը, օրինակ՝ 3 անգամ B, 2 անգամ C-ի դեպքում չենք օգտագործի, այլ կգրենք 3B, 2C։ Գտնել տառային արտահայտության արժեքը, եթե A-ն հավասար է 7-ի, B-ն հավասար է 5-ի։ Լուծենք վարժություն 10-ի B-ն։ 10 անգամ փակագծում A գումարած B բաժանած 3։ Տեղադրենք A-ի և B-ի արժեքները։ 10 անգամ փակագծում 7 գումարած 5, փակագիծը փակենք, բաժանած 3, հավասար է։ Սկզբում կատարում ենք փակագծում եղած գործողությունը։ Կունենանք 10 անգամ 7-ին գումարած 5 հավասար է 12-ի և բաժանած 3-ի հավասար է։ Ունենք բազմապատկման և բաժանման գործողություն, ուրեմն կկատարենք հերթականությամբ։ 10 անգամ 12 120, 120-ը բաժանած 3-ի հավասար է 40-ի։ Լուծենք D-ն։ 95-ը բաժանած B-ի գումարած 49-ը բաժանած A-ի։ Տեղադրենք A-ի և B-ի արժեքները՝ 95-ը բաժանած 5-ի գումարած 49-ը բաժանած 7-ի։ Հավասար է։ 95-ը բաժանենք 5-ի, 9 բաժանած 5-ի մեկ անգամ, 4 մնացորդ ունենք, 45-ը բաժանած 5-ի 9 անգամ, 19, գումարած 49 բաժանած 7-ի հավասար է 7-ի, 19-ին գումարած 7 հավասար է 26-ի։ Լուծենք E-ն։ Տեղադրենք A-ի արժեքը, 7-ից հանած 7, փակագիծը փակենք, անգամ 8, գումարած, B-ն հավասար է 5-ի, 5-ից հանած 5, փակագիծը փակենք, անգամ 4։ Սկզբում պետք է կատարենք փակագծում եղած գործողությունները։ 7-ից հանած 7 հավասար է 0-ի, 5-ից հանած 5 հավասար է 0-ի։ Հիմա հերթականությամբ կատարենք բազմապատկման գործողությունները, այսինքն ունենք 0 անգամ 8 գումարած 0 անգամ 4։ 0 անգամ 8 հավասար է 0-ի, 0-ն ցանկացած թվի հետ բազմապատկելիս ստանում ենք 0։ 0 անգամ 4 հավասար է 0-ի։ 0-ին գումարած 0 հավասար է 0։ Լուծենք Z-ն։ Փակագծում ունենք A մինուս 7, A-ի արժեքը տեղադրենք, 7 հանած 7, բազմապատկած, B-ն հավասար է 5-ի, 5 անգամ 5-ից հանած 5 հավասար է։ Սկզբում կատարում ենք փակագծում եղած գործողությունները։ 7-ից հանած 7 հավասար է 0 անգամ 5-ից հանած 5 հավասար է 0, 0-ն բազմապատկած 0-ի հետ հավասար է 0։ Գրենք վարժություն 12-ը։ Ատարն օգտագործելով կազմել այնպիսի արտահայտություն, որի արժեքը անհավասար է երկու դեպքում հավասար լինի 25-ի։ Պարզագույն օրինակը կարող է լինել A գումարած 23, որովհետև եթե A-ի փոխարեն տեղադրենք 2 արժեքը, հավասար կլինի 2 գումարած 23 հավասար է 25-ի։ Օրինակ, 27-ից հանած A, որովհետև A-ի արժեքը տեղադրելով կստանանք 27-ից հանած 2 հավասար է 25-ի։ Օրինակ, 3 անգամ A, կարող ենք բազմապատկման նշանը չդնել, 3 A, 3 A-ն հավասար է 3 անգամ 2 հավասար է 6, 6-ին պետք է գումարենք 19, որպեսզի ստանանք 25։ 3 A գումարած 19, 19, օրինակ, 5A, 5-ան, դա 5 անգամ 2-ը կլինի հավասար 10-ի, և կարող ենք, մեզ պակասում է 15-ը, քանի որ պետք է ստանանք 25։ Ուրեմն կարող ենք գրել 30-ը բաժանած 2-ի, այսպիսի արտահայտություն կազմենք։ Այսինքն 5 անգամ A-ն հավասար կլինի 5 անգամ 2 հավասար է 10-ի, 30-ը բաժանած 2-ի հավասար է 15-ի, 10-ին գումարած 15 հավասար է 25-ի։ Կարող եք գրել այդպիսի շատ օրինակներ։ Փորձեք ինքներդ։